Երևան հեռուստաընկերությունը և King մշակույթային կենտրոնը ներկայացնում են։ Ողջույններս եմ հայտնում։ Ի վերջո ես հասա այնտեղ, որտեղ որ ամենաշատն է երազում լինել։ Միացյալ Նահանգներում եմ եւ ամենակարևորը գտնում եմ միջազգային Դուքենդո Ֆեդերացիայի ամերիկյան մասնաճյուղում։ Ես ուզում եմ հարգանքներ հղել միջազգային Դուքենդո Ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանին, որովհետեւ նա ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլ ամբողջ երևի թե աշխարհով արդեն տարածած Դուքենդո մարզաձևը։ Եվ ամենակարևորը այստեղ ոչ միայն հայ բալիկներն, այլ նաև տարբեր ազգերի ֆեդերացիան մարզադպրոցը արդեն կայացած է, իսկ այստեղ յուրահատուկի դասընթացները անցկացնում է երակի աշխարհի չեմպիոն, չեմ կարող ասել եվրոպայականի չեմպիոն եւ հայաստանի, բայց ամենակարևորը լավագույն որակավորում ստացած մասնագետներից մեկը։ Հովհաննես Թաթևոսյանը իր գիտելիքները փոխանցում է, ժառանգություն է տալիս նոր սերնդին։ Իսկ թե ինչպես են առաջնությունների մասնակցում, ինչքան առաջի տեղ ունենք եւ ինչքան վերջի տեղ, դուք կիմանաք, եթե մնաք տեսանյութի հետ համատեղ։ Ես բոլորին ողջունեն եմ հղում Միացյալ Նահանգներից, միջազգային Դուքենդո Ֆեդերացիայի ամերիկյան մասնաճյուղից լավագույն հարգանքներով։ Զբաղվում եմ դոքանդոյով 97 թվականից, Ամերիկայի Միացյալ Նահանգներում եկել 2007 թվականին եւ Երևան հեռուստաընկերությունը եւ King մշակույթային կենտրոնը ներկայացնում են։ Ողջույններս եմ հայտնում։ Ի վերջո ես հասա այնտեղ, որտեղ որ ամենաշատն է երազում լինել։ Միացյալ Նահանգներում եմ եւ ամենակարևորը գտնում եմ միջազգային Դուքենդո Ֆեդերացիայի ամերիկյան մասնաճյուղում։ Ես ուզում եմ հարգանքներ հղել միջազգային Դուքենդո Ֆեդերացիայի նախագահ Գոր Վարդանյանին, որովհետեւ նա ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլ ամբողջ երևի թե աշխարհով արդեն տարածած Դուքենդո մարզաձևը։ Եվ ամենակարևորը այստեղ ոչ միայն հայ բալիկներն, այլ նաև տարբեր ազգերի ֆեդերացիան մարզադպրոցը արդեն կայացած է, իսկ այստեղ յուրահատուկի դասընթացները անցկացնում է երակի աշխարհի չեմպիոն, չեմ կարող ասել եվրոպայականի չեմպիոն եւ հայաստանի, բայց ամենակարևորը
լավագույն որակավորում ստացած մասնագետներից մեկը։ Հովհաննես Թադևոսյանը իր գիտելիքները փոխանցում է, ժառանգություն է տալիս նոր սերնդին։ Իսկ թե ինչպես են առաջնությունների մասնակցում, ինչքան առաջի տեղ ունենք և ինչքան վերջի տեղ, դուք կիմանաք, եթե մնաք տեսանյութի հետ համատեղ։ Ես բոլորին ողջունեն եմ հղում Միացյալ Նահանգներից, միջազգային դուքենդո ֆեդերացիայի ամերիկյա մասնաճյուղից լավագույն հարգանքներով։Զբաղվում եմ դոքանդոյով 97 թվականից, Ամերիկայի Միացյալ Նահանգներ եմ եկել 2007 թվականին և դրել ենք մեր դոքանդո ճյուղը ստեղ, որ մեր ստեղի հայ երեխաները, երիտասարդները հասկանան, թե մարշալ արտը, թե դոքանդոն ինչա, իրանից ներկայացնում, և փորձում ենք ստեղ երեխաներին կդրենք դրսերից, փողոցներից, մի քիչ ստեղ կյանքը շատ ազատ է, շատ հեշտ են վատ ճյուղը բռնում, ավելի առաջ գնում, դրա համար շատ մեծ սիրով աշխատում եմ ստեղ և իմ սենսեի շնորհիվ, Գորվ Արտանյանի շնորհիվ ունենք այս դոքանդո դպրոցը և ունենք բազմաթիվ սաներ, փոքրեր, մեծեր, ռուս ունենք իսպանացի, ունենք սևական, ունենք ամերիկացի, բոլոր ազգերից ունենք, էմիգրանտ երկիր է, ամեն ազգերից գալիս են, բայց որ մի ազգը գալիս է, որ հասկանում է դոքանդոն, մարշալ արտը, դիսցիպլին ինչ է, էլ չեն կարում դպրոցից, դալիճից դուրս անենք։ Իմ կարծիքով արդեն հեռուստադիտողներին պարզ է, որ մենք գտնվում ենք Միացյալ Նահանգներում և կարող եմ ասել, վերջապես ես հայտնվեցի այն վայրում, որ միշտ եթերում ասում եմ, միջազգային դուքենդո ֆեդերացիա, մարի կենտրոնը համարում ենք միշտ, որ Միացյալ Նահանգներում է, հանձինս բնականը Գորվ Արթանյանի։ Ի դեպ, մինչև մյուս թեմանին ասելը, ես կարողացա համոզել ծնողներից մեկին, որ ինձ հետ շփվի, որովհետև միշտ զրուցել եմ մեր տեղաբնակ ծնողների հետ, հասկացել եմ, որ նրանք միշտ ասել են, կապ չունի, մեր տղան թող չեմպիոն չդառնա, բայց հաստատ լավ մարդ կդաստիարակվի և կդառնա։ Տեսնում այդ կարծիքին է հերթական ծնող, թե ոչ, որոզորերը սիրով համաձայնվեց մեզ հետ զրուցել և բարի օր ձեզ, շնորհակալ եմ, որ դուք որոշեցիք մեզ հետ զրուցել։ Ձեր տղան է այստեղ սովորում։ Արդեն 4 տարի է, Արմենը ինքը Կապույտ գոդի ունի, անցյալ տարի Լաս Վեգասում 2-րդ տեղն է վերցրել, շատ գոհ եմ ես դպրոցից։ Ում ասես կարող է այստեղ սպասել, որ կարող եմ հանդիպել, բայց որ կարող եմ հին ընկերներից հանդիպել, որոնց հետ աշխատում եմ և նաև առօրյա կյանքում լավագույն ընկերներից մեկը, Սոս Կարապետյանն է փաստորեն Միացյալ Նահանգներում և նորից Դուքենդո Ֆեդերացիայի կողքին։ Եթե չգիտեք, եւս մեկ անգամ հիշեցնեմ և տեղեկացնեմ, որ Սոս Կարապետյանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության Դուքենդո Ֆեդերացիայի տնօրեն և բնական Երևան հեռուստաընկերությունը և Քինգ մշակույթային կենտրոնը ներկայացնում են։ Երևան հեռուստաընկերությունը և Քինգ մշակույթային կենտրոնը ներկայացնում են։ Դու դա սիրակում ես, ուրեմն սուս մնա։
Հիշախ կատ մարդը կործնելու բան չունի Վրեժարույեր բել փողերը ես չեն պրկի Ու դա ստիրակվում ես ուրեմը սուս մնա Փողերը դեր է խուտ էր պրկել չեն կարա Ինչ ուզում անում ես մեկա փող ունես Վրեժարույեր կու դու սպրծում չունես Դու դա ստիրակվում ես ուրեմը սուս մնա Փողերը դեր է խուտ էր պրկել չեն կարա Հիշախ կատ մարդը կործնելու բան չունի Վրեժարույեր կու փողերը ես չեն պրկի Diplomat.